Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալենք Աղթալայի Նուռիկ զբոսաշրջական կենտրոնի կազմակերպիչ Նոյ Ռաֆթիկ ակումբի ղեկավար Վազգեն Խաչիկյանին։ Բարև ձեզ, պարոն Խաչիկյան, շնորհակալ ենք հրավերն ընդունելու համար։ Պարոն Խաչիկյան, թերևս զրույցը սկսենք հեռուստադիտողին ամենաշատը հետաքրքրող հարցերից մեկով։ Դուք քաղաքականության մեջ էիք երկար տարիներ, եղել եք պատգամավոր, զբաղեցրել եք բավական պատասխանատու պաշտոններ և միանգամից քաղաքականությունից կտրուկ շրջադարձ կատարեցիք դեպի ազգային խոհանոցա։ Ինչով էր պայմանավորված այս կտրուկ փոփոխությունը։ Նախ շնորհակալություն հրավերի համար, ինձ համար էլ գերագույն հաճույք եւ մեծ պատիվ է հյուրընկալվել մի հեռուստաընկերության եթերում, որ ներկայացնում է մի մեդիա հոլդինգ, որի մաս է կազմում նաեւ Իրավունք թերթը, որ 30 եւ արդեն ավել տարիներ ուղեկցում է հայ ընթերցողի եւ ներկայացնում է իր կարծիքները։ Ինչու նմանատիպ փոփոխություն, նախ եւ առաջ սկսենք այս, որ իմ կապը խոհանոցի հետ տարիների ի վեր է եւ 2009 թվականից սկսած մենք Աղթալայում կազմակերպում էինք Սեթրակ Մամուլյանի կողմից ղեկավարվող հայ խոհարարական ավանդույթների զարգացման եւ պահպանման հասարակական կազմակերպության հետ մեկտեղ խորովածի փառատոններ, եւ դա դիտարկում ենք որպես տարածքի բրենդինգի, տարածքի զարգացման ձև, որից հետո բնականաբար, երբ որ ինձ հետ կատարված հայտնի դեպքից հետո, երբ որ ես ազատազրկման մեջ էի, որից հետո խնդիր առաջացավ, թե ինչով պիտի զբաղվեմ, մի քանի տարբերակներ կան, և ես նախընտրեցի զբաղվել նրանով, ինչը որ ինձ հոգեհարազատ է, նույնն է թե մեր տարածաշրջանի զարգացմամբ, Աղթալայի զարգացմամբ, և որպես այդպիսին, դիտարկելով գաստրոտուրիզմը որպես Հայաստանում հեռանկար ունեցող զբոսաշրջության ձև, սկսեցի զբաղվել այդ խոհարությամբ։ Խոհարական հաղորդումը վարում եմ կրկին անգամ նույն նպատակով, և իմ խնդիրը ես տեսնում եմ ոչ միայն մեր տարածաշրջանի խոհարության ներկայացում, այլ նաև հայկական խոհարության, հայկական խոհանոցի դիտարկում ենք մենք, ներկայացնելով նրան նաև միջազգային ասպարեզում, և հայկական խոհանոցը մեր խնդիրն է, որ դիտարկվի այն հարթության մեջ, ինչ հարթության մեջ այսօր ֆրանսիական, իտալական, պերուական, ճապոնական, նույնիսկ մեր հարևան վրացական և ուզբեկական խոհանոցներն են, որոնք որ աշխարհին հայտնի, դժբախտաբար մենք որպես ազգ աշխարհին հայտնի ենք, իսկ որպես ազգային խոհանոց այնքան էլ հայտնի չեն կամ մեզ համար ցանկալի մակարդակում չեն գտնվում։ Պարոն Խաչիկյան, իսկ այս պահին առհասարակ չեք հետաքրքրվում քաղաքականությամբ, ինչքան էլ որ խոհարարությանն եք ավելի մոտ գնացել, բայց քաղաքականությամբ… Մի հայտնի խոսքով ասում եմ, եթե դու չես զբաղվում քաղաքականությամբ, քաղաքականությունը քեզանով զբաղվում, անշուշտ հետաքրքրվում եմ, անշուշտ նաև ունեմ բազում ընկերներ, սկսած բան այսպես կոչված անդիմադիր ճամբարից, ինչքան որ զարմանալի նաև իշխանական ճամբարում բազում ընկերներ ունեմ, և անշուշտ հետաքրքրում եմ, որովհետև քաղաքականությունը մեծ հաշվում այսօր կանխորոշում է Հայաստանի ապագան, չզբաղվել, չհետաքրքրվել քաղաքականությամբ, նույնը թե չհետաքրքրվել Հայաստանի ապագայով, իսկ բնականաբար Հայաստանի ապագանից հետաքրքրում է, և իհարկե ես հետաքրքրվում քաղաքականությամբ։ Հնարավոր է առաջակայում կրկին տեսնենք ձեզ քաղաքականության մեջ։ Մոտ կամ տեսանելի ապագայում դժվար թե լինի մի այնպես իրավիճակ, որ ինձ կդրթի զբաղվել քաղաքականությամբ կրկին անգամ, բայց ինչպես որ անգլիացիներն են ասում, երբեք մի ասա երբեք, ես դա չեմ բացառում, ինչպես որ նաև չէի կարող երբևէ մտածել, որ կզբաղվեմ կամ խոհարությամբ, կամ խոհանոցի տարածմամբ, կամ նույնը թե ռաֆտինգով։ Պարոն Խաչիկյան, անդրադառնանք նաև խոհանոցին, հա, զուտ, բայց մինչ խոհանոցին անդրադառնալը մի հարց եւս քաղաքականության հետ կապված, ինչքանով են նման քաղաքական խոհանոցը եւ ազգային խոհանոցը, նրանց նմանությունը եւ տարբերությունը։ Այսպես փոխաբերական իմաստով։ Անշուշտ փոխաբերական, եւ նկատած կլինեք, որ օգտագործում են այդ խոհանոց բառը, ասում են որ քաղաքական խոհանոց, այդ քաղաքական խոհանոցի մասնակիցներ, որոնք են նմանությունները։ Երկուսի նմանությունը այն է, որ երկու դեպքում էլ թե քաղաքական գործիչ, թե խոհարարը փորձում է դուր գալ նրանց, ում համար որ ինքը պատրաստում է, եւ քաղաքական գործի դեպքում մի քիչ դա ավելի բարդ է, որովհետև ի տարբերություն խոհարարի, որի ստեղծած պրոդուկտից, արդյունքից օգտվում է սահմանափակ թվով մարդիկ, 5-10, չգիտեմ, 100,000 մարդ գուցե թե, առավելագույնը գուցե թե 2,000 մարդ, քաղաքական պրոդուկտի օգտվողները կամ շահառուները շատ են, և սա այն դեպքերից է, երբ որ լավ խոհարարի մոտ շատերն են գնում,
ват խոհարարի մոտ չէր, բայց նաև հնարավոր է մի դեպք, երբ որ նույնիսկ ват խոհարարը, ասենք հնարավոր չի, որ ինքը ват ուտեստ պատրաստի և հրամցնի որպես լավի, բայց քաղաքական գործի դեպքում հնարավոր է, որ ват քաղաքական արդյունքը հրամցվի կամ ват մթերքից պատրաստված, այսպես կոչված քաղաքական արդյունքը հրամցվի որպես լավ մթերք, չնայած մարսելուց հետո երբ որ դա այդքան էլ լավ չէր, օրինակ մենք էլ կան մթերքներ, որ օգտագործում ենք, բայց նրա վնասակար հետևանքները հետագայում ենք զգում, սկսած այսպես կոչված փողոցային կերակրից, հա, այդ ասենքա արագ սննդից, վերջացած տաբեբանով, մենք ուտում ենք, կշտանում ենք, բայց դա մեր օրգանիզմի համար լավ չի։ Պարոն Խաչիկյան, վստահեմ, տեղյակ եք, որ տարեվերջին Հայաստանում հիմնադրվեց ռեստորանային սպորտի ֆեդերացիան, Հայաստանում, և հարցս հետևյալն է սա, որքանով ըստ ձեզ կնպաստի Հայաստանում ոլորտի զարգացմանը և դրա կարևորությունը։ Պետք է ասեմ, որ անշուշտ տեղյակ եմ և վստահաբար այն կնպաստի երկու տարբեր պատճառով։ Առաջին, այդ ռեստորանային սպորտի միջազգային ընկերակցությանը ընդհամակցում են 27 երկրներ, և նրանց մեկը Հայաստանն է։ Երկրորդ, Հայաստանը կարիք ունի տարբեր հարթակներում ներկայացնելու հայկական ազգային խոհանոցը և հայկական նաև ռեստորանային փորձը, և սա նաև լավ խթան է, որպեսի ինչպես երիտասարդ, այնպես է կայացած փորձառու խոհարարները իրենց ուժերը չափե, ոչ միայն Հայաստանում, այլ նաև Հայաստանից դուրս, և նաև նոր լավ տեխնոլոգիաները, որոնք որ կան դրսում բերել տեղայնացնել Հայաստանում։ Միանշանակ լավ է, և այն մարդիկ, ովքեր որ հավաքված են այդ գործի շուրջ, թույլ է տալիս մտածելու, որ նա կհաջողի, և վստահաբար նաև մեր հաջողության երաշխիքներից մեկը պետք է լինի հնարավորին շատ ռեստորանների և հնարավորին շատ խոհարարների, սոմելիեների և մատուցողների ներգրավումը այս գործընթացի մեջ։ Պարոն Խաչիկյան, առադառնանք նաև ձեր կողմից ղեկավարվող ակումբին, նոյ ռաֆթինգ, հա, ակումբին, ինչու նոյ, ինչու ռաֆթինգ և առհասարակ սա ինչ է իրենից ներկայացնում։ Հրաշալի, ուրեմն մի քանի օր առաջ Հայաստանում էր գտնում ռաֆթինգի համաշխարհային ֆեդերացիայի նախագահ, ազգությամբ իտալացի Դանիլո Բարմազը, ինքը ռաֆթինգը լեռնային գետերով, ռետինե փչովի նավակներով նավարկությունն է, և որը ունի մի քանի բաղադրիչ, ինքը և մարզաձև է, ինքը և զբոսաշրջության տեսակ է, ինքը և սոցիալական խնդիր է լուծում, որովհետև առաջին փողոցից կտրում է բազում երեխաների մերձեցնում է սպորտին, ինչպես նաև թույլ է տալի, որպեսի նրանց իմասը գումար վաստակեն, ինքը նաև շատ օգտակար է արտակարգ իրավիճակների ժամանակ, աստված մի արասը բնական և տեխնածին աղետների ժամանակ, ենթադրենք մարդ է գետը ընկել, մեքենա ընկել, սահ կա և այլն, ինքը հնարավորություն է տալի, որպեսի գետին մոտենանք մենք նաև, գետով նավարկենք մենք նաև ռետինե նավակներով և հնարավորին շուտ օգնության հասնենք, կամ փրկարարական, կամ որոնողական աշխատանքների մասնակցենք։ Ինքը նաև լավ հնարավորություն է, որպեսի փոքր համայնքներ, որպեսի քեն Ալավերդին, Աղթալան և Դեպետի շուրջ գտնվող բնակավայրերը, որտեղ կարող են անցկացվել ինչպես Եվրոպա և աշխարհաշնություններ, այնպես էլ մեր մոտի երիտասարդները կարող են մասնակցել Եվրոպա և աշխարհաշնությունների միջազգային մրցույթներ։ Օրինակ, անցած տարի Աղթալայից մի երիտասարդ մասնակցեց աշխարհի առաջնությանը ռաֆտինգից, ինչը որ մնացած սպորտաձևերի դեպքում դժվար է ենթադրել, որովհետև առավելապես պրոֆեսիոնալ սպորտը դա մեծ քաղաքների, կարելի ասել, մենաշտորն է, և փոքր քաղաքները քիչ հնարավորություններ ունեն, իսկ սա այն դեպքից է, որ փոքր համայնքները կարող են ինչպես իրենք մասնակցել, այնպես էլ իրենք հնարավորություն են հյուրընկալել, այլապես երբ պիտի Ալավերդում կամ Աղթալայում Եվրոպայի կամ աշխարհի առաջնություն անցկացվի։ Եվ հաջորդ ինչու նոյ, երբ որ եկել էր այդ Դանիլո Բարմազը, ես կատակով ասեցի, որ ազգությամբ քանի որ իտալացի, ասեմ, դուք կոշիկի դիզայնի բնագավառում հաջողակ եք, բայց առաջին կոշիկը հայտնաբերվել է Հայաստանում, ամբողջ աշխարհին հայտնի են իտալական գինիները, բայց առաջին գինեգործարանը աշխարհին հայտնի դա Արնի Քարանձավում հայտնաբերված գինեգործարանն է, և ասեցի հնձանը, ավելի ճիշտ, և ասեցի, չնայած դուք աշխարհին հայտնի եք ձեր ռաֆտերներով, բայց իմացեք, որ առաջին ռաֆտերը նույնպես Հայաստանում է եղել, նույնն է, որը որ իր ռաֆտը հաջողությամբ կայանել է բիբլիական Արարատ
լեռան գագաթին եւ այդ իսկ պատճառով նոյ, որովհետեւ ըստ իս առաջին ռաֆտերը եղել է նոյը եւ մենք ուզում ենք շարունակել եւ հաջողակ ռաֆտերը ես կասեի ուզում ենք շարունակել այդ ավանդույթները։ Պարոն Խաչիկյան, դուք վարում եք նաև հաղորդում, նախկինում ուտենք Խաչիկյանի հետ, հիմա Խաչիկյանի խոհանոց, ինչու փոփոխվեց անունը։ Մեկ այլ հեռուստաընկերությունում էր նախկինում եւ բայց ձեր հեղինակային հաղորդում։ Այո, այո, այո։ Հեղինակային, որ նպատակը զուտ երկու հանգամանք է, առաջին ներկայացնել հնարավորինս նաև գաստրոնոմիկ տեսակետից լոռին եւ մասնավորապես աղթալան, եւ երկրորդ ներկայացնել նաև աշխարհին մեր հայկական գաստրոնոմիկ հնարավորությունները, խոհարական հնարավորությունները։ Մեծ հաշվով խոհանոց նշանակում է խորհելու տեղ, խոհի տեղ, խոհարար նշանակում է միտք արարող, խոհ արարող։ Եվ ինչու էր նախկինում կոչում ուտում ենք Խաչիկյանի հետ, որովհետև այստեղ բառախաղ կար, և հիշում եք, որ նախկինին պաշտոնի և ազատ ազրկման հետ կապված այսպես ժողովրդական բաները, որ նրանք, չգիտեմ, կերան փողեր և այլն, շատ իհարկե փողեր ուտել են։ Այսինքն կապել էիք։ Հա, ինքը մի քիչ ինտրիգային էր, որպեսզի ուշադրություն գրավեր, իսկ մենք պարզապես կոչում ենք Խաչիկյանի խոհանոցը, որտեղ արդեն ինտրիգի կարիքը չկա, որովհետև հասարակությունը արդեն վարժվել է նրա հետ, որ դու կարող ես նաև խոհարական հաղորդում վարել։ Պարոն Խաչիկյան, հիմնականում ներկայացնում եք ազգային խոհանոցը, թե նաև ընդգրկված են դրսի, հա, խոհանոցի առանձնահատկությունները։ Հրաշալի, մենք առավելապես ներկայացնում ենք հայկական ազգային խոհանոցին բնորոշ ուտեստներ, երբեմն լինում են նաև հեղինակային ուտեստներ, հեղինակային մտահղացումներ, չի բացառվում, որ կարող է լինել նաև այսպես կոչված խառնուրդ ազգային և ոչ այնքան մեր ազգային խոհանոցից, չնայած մենք դրանց առ այսօր խուսափել ենք, բայց սրանց հիմնական նպատակն է, որ ցույց տալ, որ հնարավոր է, որ նաև սիրո խոհարի կողմից հնարավոր է ստանալ լավ ուտեստներ, և մեր խնդիրն է այդ հաղորդման շրջանակներում խրախուսել նաև հայկական մթերքների օգտագործումը, որտեղ մենք օգտագործում ենք բացառապես մեր տեղի մթերքը եւ թար մթերք։ Պարոն Խաչիկյան, տարածված կարծիք կա, որ տղամարդիկ շատ ավելի լավ խոհարար են, քան կանայք։ Դուք որպես մասնագետ արդեն ոլորտում, այսպես ասած, թրծված, գիտո՞ւմ եք այդ տեսակետը։ Տեսեք, հետաքրիր հարց եք տալիս։ Նախ եւ առաջ ցանկացած մարդու, որ հարցնես, որ ուտեստն է, որ իրան ամենաշատ դուր եկել, վստահաբար 99%-ը կասի, որ իմ մայրիկի պատրաստած կերակուրները։ Հետևաբար այստեղ մենք ունենք երկու կարգի մոտեցում։ Ամենօրյա սննդի դեպքում մենք վարժված ենք այս սննդի, որը գալիս է մեր մանկական համերից, եւ վստահաբար մեր մանկական համերը կապվում են մեր մայրիկների եւ տատիկների պատրաստած ուտեստների հետ։ Ինչ վերաբերում է պրոֆեսիոնալ արդեն խոհարությանը, չեմ ուզենա ասել, որ կանայք վատ են պատրաստում, բայց փորձը ցույց է տալի, որ աշխարհին հայտնի խոհարարների գերակշիռ մասը տղամարդիկ են, դա թերևս նայեց, որ պրոֆեսիոնալ խոհարությունը պահանջում է բավական լավ ֆիզիկական պատրաստակամություն, որովհետև 12 և ավելի ժամ խոհարարը գտնում է ոտքի վրա, այդ նյարդային և այլ, այսպես ասած, պատրաստակամությունը ենթադրում, և մյուս կողմից շատ չեն կին շեֆ խոհարարները, որովհետև այս դեպքում նրանք ընտանիքից կկտարված կլինեն, այս դեպքում նա սոցիալական, այսպես, դեր նվազեցված կլինի որպես մոր և կնոջ, և թերևս դրանը բացատրում։ Դե բնականաբար, եթե տղամարդիկ շատ են որպես շեֆ խոհարարներ, ենթադրվում է, որ նրանց մեջ էլ ավելի լավ ու ավելի շատ կլինեն։ Հայկական խոհանոցի առանձնահատկություններից երեքը կառանձնացնեք։ Այս պահին դժվարում երեք առանձնացնել, իսկ փորձեմ չհասել մեկը, երկուսը, հենց հնդացս պատասխան ձեր հարցին, որովհետև բնականաբար ես չեմ նախընտրում նախապատրաստված հարցերին պատասխանել, և բնականաբար պատասխանում եմ էքսպրոմտ, և հենց այս պահին դասակարգել դժվարում եմ, բայց կփորձեմ այս հաղորդման շրջանակներում ձևակերպել ինձ համար այն երեք առաջնահերթությունը, որ ունի հայկական խոհանոցը։ Առաջին, հայկական խոհանոցը աշխարհի ամենահին խոհանոցներից է և բազում այլ խոհանոցների հիմքը։ Երկրորդ, հայկական խոհանոցը առանձնանում է նրանով, որ մենք գտնվում ենք մի տարածաշրջանում, մի աշխարհագրական այնպիսի մի միջավայրում, խոսքը վերաբերում է ոչ Հայաստանի Հանրապետության, այլ հայկական լեռնաշխարհին, որտեղ ենթադրենք 100 կիլոմետր, եթե դու մեքենայով գնաս, տարբեր գոտիականություն է, տարբեր մթերքներ, տարբեր բուսականություն, տարբեր համունքներ, և չմոռանանք, որ նաև հայերս ավանդաբար Չինաստանից մինչև Եվրոպա մենք արտահանման գործում և այսպես կոչված մետաքսի ճանապարհով թե մթերքներ,
թե համեմունքներ արտահանողներն են եղել եւ շատ ու շատ մթերքների Եվրոպան ծանոթացել է հայերիս միջոցով։ Այսինքն Չինաստանից եւ Հնդկաստանից մեծ չափով համեմունքներ եւ մթերքներ տեղափոխվել են հայերիս քարավանների միջոցով ուղտերի տեսքով եւ կամ թե չէ նավերի այդ նավերով, հա, հայերիս նավերով, եւ հայտնի է, որ հայերը ունեցել են բավականին լավ նավատորմ, Կիլիկյան նավատորմը, իսկ դրանից առաջ է բնականաբար շատ ու շատ մթերքներ Եվրոպան ճանաչել է հայերիս միջոցով։ Պետք է ասեմ, որ նույն սմբուկը, որ Եվրոպային հայտի դարձավ 16-17-րդ դարում, հայերը օգտագործում են սկսած Քրիստոսի ծննդից հետո 6-րդ դարից։ Շատ ու շատ համոգներ եւս մենք օգտագործում ենք, իսկ Եվրոպան դրա մասին պատկերացում չունի։ Ես էլ չեմ ասում, որ հայկական լեռնաշխարհ ինչքան հարուստ է։ Օրինակ հայերս ունեցել են 189 տեսակի հաց։ Դժվար է նույնիսկ այդքան թվարկել, առավել եւս ունենալ այլ ժողովրդների դեպքում։ Պետք է ասեմ, որ ժողովրդներ կա, որ 100 տարի առաջ են իմացել, որ ինչ է ասել հացը, եւ գիտեք, որ աշխարհի խոհանոցի հիմքը դրանք հացահատիկն է եւ միսը, եւ բնականաբար միստ է մենք ավանդաբար ունեցել ենք, իսկ հացահատիկի վայրի ծորենի 4-ը հայտնի ձևերից 3-ը աճել են հայկական բարձրավանդակում, եւ գիտեք, որ հայտնի ակադեմիկոս Նիկոլայ Վավիլովի կողմից հենց մեր այդ Էրեբունի ամրոցի շրջակայքում հայտնաբերվել են 4 հայտնի ծորենի տեսակներից 3-ը։ Սա երկրորդ առանձնահատկությունը թերևս, եւ երրորդը, որ կուզենայի ասել, նրանում է, որ հայերս սփռված ազգ ենք, սա ունի իհարկե բացասական կողմերը, ի նկատի ունեմ, որ սա իհարկե բացասական երևույթների հետևանքով է, որովհետեւ անթա ճնշումների հետևանքով Հայաստանը չի եղել այն գրավիչ վայրը, որտեղ որ մենք կարող ենք ապրել, եւ հայերս փորձել ենք ապրել ավելի ապահով վայրերում, բայց այս բացասական կողմը ունի նաեւ իր դրական կողմը, որ հայկական խոհանոցը ինչպես ինքը ազդել է այլ խոհանոցների վրա, ինչպես տարածաշրջանի հարևան, այնպես էլ ինքը տարածվել է ամբողջ աշխարհով մեկ, եւ աշխարհին հայտնի շատ ուտեստներ, որոնք զուտ հայկական են կամ բուն հայկական են, ծնունդ են առել հայկական բարձրավանդակում, իրենք հայտնի են նաեւ այլ խոհանոցներին, երբեմն նաեւ որպես ոչ հայկական, եւ հաջորդը մենք կարողացել ենք նաև ուրիշ երկրների այդ խոհարական մշակույթը բերել հասել հայկական խոհանոց։ Այսինքն կարող ենք ասել, որ մեր հայկական խոհանոցը ինքը բաց է, ինչպես տալու, այնպես էլ վերցնելու առումով։ Պարոն Խաչիկյան, եւ ամփոփելով մեր զրույցը առաջիկայում ինչ փառատոններ է սպասում, ինչ հրաշալի նույն ձեր հիշատակած ռեստորան սպորտի միջազգային ֆեդերացիայի հայկական, այսպես մասնաճյուղի կամ հայկական ասոցիացիայի շրջանակներում պիտի կազմակերպի մարզային եւ հանրապետական առաջնություն ռեստորանների եւ խոհարարների, սոմելիեների եւ մատուցողների միջեւ, որի հաղթողները հետագայում պիտի Բուլղարիա մասնակցեն ռեստորանային սպորտի աշխարհի առաջնությանը, եւ կոչ կանեի, որպեսզի նաեւ մեր ունկնդիրները, ովքեր որ նայում են այս հաղորդում, իրենք եւս մասնակցություն ունենան։ Հաջորդը, որ ավանդաբար Հայաստանում անցկացվող փառատոնային շարքը, որոնց մեջ առանձնանում է նաև մեր կողմից հիմնադրված, ժամանակին հիմնադրված խորովածի փառատոնը, որ ավանդաբար անց է կացվում Աղթալայում օգոստոսի նախավերջին շաբաթ օրը այս տարի դակնի օգոստոսի 22-ին, եւ բնականաբար մեր հայ խոհարական ավանդույթների զարգացման եւ պահպանման հասարակական կազմակերպության կողմից կազմակերպվող տոնածիսական կերակուրներ եւ տոլմայի ավանդական փառատոնները, որոնք որ մեծ հետաքրքրություն են վայելում մեր ազգաբնակության եւ զբոսաշրջիկների շրջապ։ Իհարկե կան նաեւ այլ ածանցյալ ավելի փոքր փառատոններ, խոսքը մեր խոհարական փառատոններին, այնտեղ ձկան փառատոն, չգիտեմ, դդումի, կարտոֆիլի, դու շատ փառատոներ ունենք մեղրի եւ հատապտուղների, այս պահին այդքան եմ հիշում, եւ դրանց հետ կփորձենք երկու կրկին անգամ մասնակցել՝ Ղափամայի փառատոն, Քյուրթայի փառատոն։ Շատ շնորհակալ ենք ձեզ հետաքրքիր զրույցի համար։ Իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարումը հանրությանը հայտնի արդեն որպես հմուտ խոհարար Վազգեն Խաչիկյանը։
մենք սիրում ենք այս գարեջուրը։